Եվ պարոն վարչապետ, ձեր թույլտվությունը կխնդրեի, որպեսզի միջև ստորագրումը լրացնենք նաև տնտեսական գործունեության տեսակների դասակարգիչները նշված ոլորտների, որ տնտեսվարող սուբյեկտների համար ավելի պարզ և մաչելի լիներ, որովհետև մենք ստանում ենք ազդակներ, որ օրինակ հյուրանոցը իր տնտեսական գործունեության դասակարգիչը սխալել է լրացրել հարկային հաշվետվությամբ, և հիմա չի կարողանում հանդիսանալ մեր շահառու, մենք հիմա իրենց առաջարկում ենք խմբագրել իրենց նախկին հարկային հաշվետվությունները, որից հետո մեր կողմից ստուգման արդյունքում իրենք կներառվեն ցուցակի մեջ։ Պարոն Անանյան, ինչ կարծիքի եք։ Աշխատել ենք, աշխատանքային կարգով քննարկել ենք, շատ ավելի ճշգրիտ կլինի, որ գործունեության տեսակները, որոնք լրացուցիչ դառնում են շահառու, դասակարգիչները նշված լինեն, որովհետև եթե դասակարգիչները նշված չեն, նշանակում է, որ մենք պետք է ուղղակի բանակցությունների միջոցով որոշենք կամ համոզվենք ինքը այդ ոլորտում է գործում, թե չէ։ Ըստ էության, ոլորտի դասակարգումը մենք հարկ վճարողներին ենք միշտ թողել և հարկ վճարողների կողմից իրենց գործունեության իդենտիֆիկացումը համարում ենք առաջնային այս պահին, այսինքն հիմնվում ենք իրենց կողմից հայտարարագրված տեղեկատվության վրա։ Հիմա այս հակաճգնաժամային պրոցեսների համատեքստում մենք ինչ ենք արձանագրում եւս մեկ անգամ, թե ինչքան կարևոր է գործունեության տեսակը ճիշտ հայտարարագրելը, թե ինչքան կարևոր է գրանցված աշխատող լինելը, թե ինչքան կարևոր է աշխատավարձը ճիշտ հայտարարագրելը, թե ինչքան կարևոր է հարկային պարտավորությունները ժամանակին կատարելը։ Այսինքն հիմա բոլոր այն ձեռնարկությունները և անձինք, ովքեր այս կանոնները չեն պահել, հիմա նրանք այս իրավիճակում այս աջակցության փաթեթներից օգտվելու իմաստով կանգնում են լուրջ բարդությունների առաջ։ Խնդրեմ, պարոն Անանյան։ Մենք այսօր շատ-շատ դեպքեր կան, որ հարկ վճարողները ճշտում են իրենց հաշվարկները և գրում են արդեն լուրջ են մոտենում այդ գործին և գրում են իրական այն գործունեության տեսակի դասակարգիչները, որոնք որ իրականում իրենք զբաղվում են այդ գործունեությամբ։ Մենք հիմա գույքագրում ենք, պարոն վարչապետ, ըստ միջոցառումների իրենց հաշվառում ենք և հնարավոր է, որ մենք ինչ-որ մի պահի վերադառնանք և այս միջոցառումների համապատասխան որոշումներում կարող է փոփոխությունների կարիք ունենանք, որովհետև շատ դեպքերում մենք գրում ենք, օրինակ, ապրիլի 1-ի դրությամբ հանդիսացել են այսինչ գործունեություն իրականացնող, բայց հետո ապրիլի 1-ից հետո իրանք ճշտված հաշվարկով մեզ ասում են, որ իրականում մենք այդ գործունեության ոլորտում ենք գործունեություն իրականացրել, բայց սխալ ենք լրացրած եղել մեր գործունեության դասակարգիչը։ Մենք այդտեղ պետք է երևի որոշում կայացնենք և մի քիչ փոփոխություններ անենք, որպեսզի շահառումների ցանկը կարողանանք համալրենք նորից։ Շատ լավ, սա այն դեպքն է, որ ասում են չկա չարիք առանց բարիքի, էլի։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, այստեղ մի հարց կա, որին մենք պիտի ուշադիր լինենք, քանի որ մենք post-factum օգտագործում ենք 2019 թվականի ընթացքում հարկ վճարողների կողմից ներկայացված հայտարարագրերում իրենց գործունեության վերաբերյալ հայտարարությունը, հույս ունենք կամ հավատում ենք, որ կազմակերպությունները չունենալով այլ շահագրգռվածություն, իրենց գործունեությունը որքան հնարավոր է ճիշտ հայտարարել են և ինքնահայտարարագրման հիման վրա իրենց դարձրել ենք մեր ծրագրի շահառու։ Դա նույնն է նաև երրորդ միջոցառման դեպքում, որում ես հարցում եմ զեկուցելու կասեմ։ Հիմա երբ որ մենք ասում ենք, որ եթե դու հանկարծ անցյալում գտնում ես, որ ճիշտ չես հայտարարած եղել, գնա փոխի քո գործունեության տեսակի հայտարարագրումը, չի բացառվում, որ կազմակերպությունը շահառու դառնալու համար հիմա արդեն սխալ հայտարարի։ Այստեղ պրոբլեմ կա։ Ես ուզում եմ այդ խնդիրը հնչեցնել, մեկ օրինակ բերեմ։ Հիմա ես առաջարկելու եմ, որ շինարարությունը դառնա այն ոլորտներից մեկը, որին մենք աջակցում ենք։ Դա F բաժինն է, տնտեսական գործունեության դասակարգչի, և հստակ է, այսինքն թվով 610 կազմակերպություններ անցյալ տարվա հայտարարագրերի հիման վրա այն շրջանակն են, ովքեր կդառնան շահառու։ Մյուս կողմից շինարարության նախագծումը առանձին տեսակ գործունեություն է և 72 ծածկագրով է գնում, նա չի մտնում շահառուների մեջ։ Հիմա եթե շինարարության նախագծման զբաղվող կազմակերպությունը վաղահարկային մարմնին իր հայտարարագիրը փոխի, ասի ես շինարարության ոլորտին առնչվող ծառայություն եմ մատուցում, կհայտնվի F-ի տակ իր հայտարարությամբ ու կդառնա շահառու։ Մենք էլ ստուգելու որևէ գործիք չունենք։
Այստեղ մենք մտածելու բան ունենք եւ եթե մենք թույլ ենք տալիս որ ինքնահայտարարագրմամբ 2019 թվականին վերաբերող իր գործունեությունը փոխի, նա կարող է հանկարծ մեր համար առաջացնի այս դժվարությունները։ Կամ մենք պիտի միաժամանակ լավ պատկերացնենք թե ինչպիսի հսկողական մոնիտորինգի գործառույթ ենք իրականացնում, որ դա թույլ չտանք ամենայն հարգանքով վերաբերելով բոլորին, այսինքն հնարավոր է նաև իրականում սխալ թույլ տված լինի մարդը եւ ճիշտ փոփոխություն կատարի, բայց չպետք է թույլ տանք, որ սողանց բացենք, հիմա էլ ընկնենք հետևից, որ նրանք ովքեր չպետք է լինեին շահառու, դա իրենք իրենց դարձնեն շահառու։ Շատ լավ, ձեր ասածն են դեպքն է, որ ունք սարկելու տեղը կարող աչքը հանենք, հա։ Խնդրեմ, պարոն Ջանջուղի, հա, այդ էիք ուզում ասեք, շատ լավ, Տիկին Բաթանի վերջ այդ ՀՎՀ-ն ինչ էր։ Հարկ վճարողի համար, հա, վարչապետ, ՀՀ-ն 2003 թվականից, ՀՎՀ-ն լմիրոպես է ՀՀ-ին, հա, ՀՀ-ն պարոն Անանյանին պիտի հարցնի։ Հիմի այս ՀՀ-ն ինչն էր, հանրային ծառայության համարանիշ, այդ սոցկարտի համարն է, այո, որը պարտադիր է քաղաքացիների համար 2003 թվականից, որովհետև առանց այդ համարանիշի որևէ գործարք, աշխատանքին ցուցելու ցանկացած գործարք չեն կարող իրականացնել եւ շատերը իրականում ունեն այն, պարզապես չգիտեն որ ունեն։ Սիրելի բազմաթիվ հայրենակիցներ, ովքեր նամակ են գրել ինձ այդ թեմայով, ուրեմն հանրային ծառայության համարանիշը սոցիալական քարտի համարն է։ Ոչ մի բարդ բան, ՀՎՀ-ն էլ հարկ վճարողի համարանիշն է, որով նույնականացնում ենք հարկ վճարողին, այսինքն բացի ՍՊ-ի անունից, գրանցման վկայականի համարից, մենք նույնականացման հարկային առումով մի բան ունենք, կարևոր է, այսինքն ռեգիստրի համար, անձնագրի համար, դրանք ուրիշ են, հարկ վճարողի համարանիշ, որով պետական եկամուտների կոմիտեն նույնականացնում է հարկ վճարող անձին, անկախ նրանից ֆիզիկական է թե իրավաբանական է, այո։ Այս հարցն էլ պարզ է, հիմա ապավեք, որ 3 միլիոն դիտում ունեն այս հայտարարությունը, շատ լավ, համեցեք, պարոն։ Հիմա պարոն Սարգսյան, բայց հարցը մնաց, պարոն Խաչատրյանը ճիշտ ասում, եթե մենք ստեղ հիմա դասակարգիչներ դնենք, ավելի մեծ պրոբլեմ կարող ունենանք։ Ճիշտ է, այդ բան, երկու ասացվածքների հակամարտություն է, պարոն Անանյան, հիմա չկա չարիք առանց բարիքի, թե ունք սարկելու տեղը աչքն էլ հանում ենք, խնդրեմ։ Պարոն Վարչապետ, մենք դեռ, ով որ ճշտված հաշվարկա ներկայացրել, դեռ այդ անձինք չեն կարող ներառվել շահառուների ցանկում, դրա վերաբերյալ մենք առանձին պետք է որոշում փոխենք եւ որոշումներում պետք է դա նախատեսենք, քանի դեռ նախատեսած չի, իրենք չեն կարող դառնալ շահառու, ես դա էի ասում, որ հիմա պարոն Սարգսյանի առաջարկն ի՞նչ, այսինքն այդ որ բանը գրելու ենք, դասակարգի չգրել ենք, post factum է դա աշխատելու, հա, այսինքն բա սա ուղղակի այս պահին, որ մենք նոր շահառուների ցանկ ենք ներառում, այդ նոր շահառուների ցանկի դասակարգիչներն էր առաջարկում, որ ճշգրիտ լիներ, սա էր ասում։ Չէ, բայց պարոն Խաչատրյանն էլ է ասում, ասում է շատ լավ, գրեցինք այդ դասակարգիչը, մարդը ոնց որ դուք ասում եք կգա, ինքն է հայտարարում, կփոխի իր դասակարգիչը եւ կհարմարվի որոշմանը, մենք էլ ստուգման բան չունենք, ոնց ենք լուծելու, խնդրեմ պարոն Սարգսյան։ Պարոն վարչապետ, բոլոր նրանք, ովքեր իրենց անցյալի գործունեության դասակարգիչը կփոխեն, բոլոր սուբյեկտերին հաթաթ կնայենք, օրինակ դեպքը, երբ հյուրանոց կա, վրան մեծ տառերով գրած է հոթել, բայց իր տնտեսական գործունեության դասակարգիչը գրաված է առողջապահության բնագավառում այլ ծառայություն, այսինքն ակնհայտ է, որ ինքը սխալ է գրել, կամ հանրային ռեստորան կա, որը հանրային, բայց կարող է առողջապահության ոլորտում այլ ծառայություն է մատուցում, ինչ գիտեք, դա 100%-ն է լրացրի, կարա որոշակի տոկոսով լրացնի հյուրանոց, որոշակի տոկոսով այլ ծառայություն, ունենք հանրային սննդի ոլորտում գործող օբյեկտ, որը շրջանառության հարկի այդ ռեժիմում աշխատում, 4-6% դրույքի չափով շրջանառության հարկ է տվել որպես հանրային սննդի կազմակերպում, բայց դասակարգիչը այլ է գրել, այսինքն այստեղ ակնհայտ է, որ ինքը հանրային սննդի ծառայությունն է մատուցում։ Խնդրեմ, պարոն Անանյան, պարզ լուծում, եկեք ուղղակի առաջարկեմ, որ գրենք այսօրվա կառավարության որոշման մեջ, որ այն հարկ վճարողները, որոնք ապրիլի 15-ի, այսինքն երեկվա դրությամբ ներկայացված հաշվարկ հաշվետվություններում գործունեության տեսակը այդպիսին են ներկայացրել, ու դրանով հարցը լուծվում է։ Պարոն Գրիգորյան, լուծվում է հարցը դրանով։ Ֆրագմենտի իմաստով այո, բայց ես այլի ուզում եմ, որպեսզի մենք
լուծենք ֆունդամենտալ ու բոլոր միջոցառումներին նույն սկզբունքով գնանք, կամ մենք պետք է բոլոր տեղերում մասնենք դասակարգիչների կանոնի, կամ պետք է թողենք որոշում կայացնողների վրա այդ խնդիրը, հաշվի առնելով, որ ինքը այսօր ճշգրտված հերթական բազան չի, այսինքն չունենք դասակարգիչների բազան։ Դասակարգիչ չեն գրել միջև հիմա, ոնց ենք նույնականը։ Որոշում կայացնողն է այդ պատասխանատվությունը կրում։ Որոշում, հա, տնտեսական բլոկին է։ Տնտեսական բլոկին տեսաբերաբար։ Պատասխանից ինչն է պրոբլեմը, որ հենց որոշում կայացնողն է պատասխանատվություն կրում, մի դեպքում դրանք բանկերն են, մյուս դեպքում ներդրումների աջակցության կենտրոնն է, մյուս երրորդ դեպքում պետեկամուտների կոմիտեն է, չնայած այնտեղ ավելի 2-ից 50 աշխատողի ցուցանիշը այդ հարցը չի առաջացնում։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Պարզաբանում, պարոն վարչապետ, իրականում մենք դասակարգիչն ենք օգտագործում, որովհետև երբ որ մենք դիմում ենք ՊԵԿ, դիմողը դիմեց մեզ, ասեց «ես ոլորտում գործում եմ»։ Մենք երբ որ ուղարկում ենք ՊԵԿ-ը ինքը մեզ հաստատի նրա բարվոք հարկային պատմության վերաբերյալ տեղեկությունը, ՊԵԿ-ը մեզ միանգամից պատասխանում է այն դասակարգչի բաժնով, որը որ իր մոտ կա անցյալից ստացված հաշվետվությունը։ Այսինքն մենք առաջնորդվում ենք դասակարգչով։ Բայց եթե մենք հիմա ասենք գնա ինքդ փոխի քո նախկին հայտարարությունը, դասակարգչում քո բաժինը վերախմբագրի, այդ դեպքում ռիսկեր են առաջանում, որ կարող է կազմակերպությունների մի մասի մտքով շահառու դառնալու համար անցնել այդ ճանապարհը։ Այսինքն ես այդ ռիսկն եմ նկատում և դա հսկելու միջոց չունենք, ոչ էլ ՊԵԿ-ն ունի, կամ կարող է ՊԵԿ-ը 15 դիմումի դեպքում մեկը գնա նայեք համոզվի, ես վստահ չեմ, որ կարող է ունի, եկեք ուղղակի ես կարևորում եմ, որ եթե մենք դա թույլ տանք, ապա ունենանք դրա նկատմամբ ճիշտ արդյունավետ հսկողության մեխանիզմ։ Լավ, հարգելի գործընկերներ, ես բանավեճը սկսեց պարոն Սարգսյանի առաջարկից, որ միջև ստորագրելը դա լրացնենք, բայց միջև եթե ես բանավեճը լուծված կլինի այդ պահին, այդպես կանենք, եթե չէ, այդ ռիսկերը կմնան, կանենք հին ձևով, ոնց որ միջև հիմա ենք արա։ Ուրիշ չէ, լուծված չի լինի, ես առաջարկում եմ պայմանավորվենք, սենց հաստատենք ու որպեսզի բոլոր միջոցառումների հետ կապված առաջարկ թող ներկայացնի կամ ՊԵԿ-ը կամ ՊԱՍ-ը։ Այսինքն ունիվերսալ լուծում։ Հա, որովհետև մենք հիմա 3 կետի համար մեկ էլ որոշեցինք դասակարգիչ մտցնել։ Նախ իմ մոտ հարց է առաջանում, մենք այս միջոցառման բոլոր տեսակների համար ենք մտցնում, թե մենակ այս նորի, այդ մեկ, տեղ արդեն տրամաբանություն պետք է պահենք որոշակի, իսկ գլոբալ իմաստով, եթե դասակարգիչների պրինցիպով ենք առաջարկում, այդ դեպքում հիմա մեր առաջարկը պետք է լինի բոլոր միջոցառումներում, որտեղ կա ոլորտի նույնականացում, եկեք դասակարգիչները սահմանենք ու դնենք։ Հիմա որ որոշումն ենք կայացնում։ Ես կարծում եմ, երկրորդը չենք կարող կայացնել, իսկ առաջինը իմաստ չունի կայացնել, որովհետև կիսատ պրատ կլինի։ Խնդրեմ, պարոն ջան, ուղղակի։ Շնորհակալ եմ։ Առաջարկում եմ ստեղ դասակարգիչը չավելացնել, փետրվարի 20-ից հետո էլ փոփոխությունների առաջարկները ընդհանրապես չդիտարկել։ Այսինքն այն ինչը, որ մինչև փետրվարի 20-ը ներկայացվել է, փոփոխվել է, անցած տարվա գործունեության հետ կապված։ Որպես ժամկետ եմ ասում, որտեղ ենթադրում եմ, որ այդ ընթացքում կողմնորոշվելու հնարավորություն ունեին կազմակերպությունները, դրանից հետո առաջարկած փոփոխությունները ամբողջությամբ պարոն Խաչատրյանի ասած ռիսկը աշխատող է, այսինքն կվերանային, մանավանդ որ դա ոչ մի հետևանք խոշոր հաշվով չունի ըստ էության։ Խնդրեմ, պարոն Արանյան։ 8-րդ որոշումը ունի համ իր բուն որոշումը, մեկ էլ կիրառման կարգը։ Կիրառման կարգի մեջ մանրամասը գրված է, որ դուժող ոլորտների մեթոդաբանությունը, թե ինչպես ենք մենք իրենց բացահայտում։ Մանրամասը գրած է, որ բոլորի դասակարգիչներն ենք վերցնում 40% եւ ավելի, այդ ամեն ինչ նշված է։ Լավ, եկեք սենց անենք։ Նշված չի, սա նշված է։ Եկեք այս հարցը աշխատանքային կարգով մի հատ նայեք, մի ստորագրելու պահին, եթե լուծում կլինի, կլինի, եթե չէ, հին ձևով կանենք։ Շատ լավ, այլ ասելիք կա։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։